Ալիքի գործընկերներ։ Բարի գալուստ մեր նոր նախագիծ, որը կոչվում է Նոր Փաստ։ Գիտեմ, ձեզնից շատերին հետաքրքրել է, թե որն է աշխարհի ամենագեղեցիկ վայրը, եւ որ չնայած գեղեցիկ երկրները շատ են, այդ թվում մեր Հայաստանը, բայց ոչ, 2019 թվականին տեղի ունեցավ միջազգային հարցումներ, որի արդյունքում հայտնի դարձավ, թե որ երկիրն է ամենագեղեցիկն աշխարհում, եւ ահա այդ երկիրն է Շոտլանդիան։ Շնորհակալություն սիրտիններս, չմոռանաք վարժանորդագրվել ալիքին և սեղմել զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք մեր նոր հաղորդումները։